Վանի ծննդյան օրը։ Այսօր ծնվել է Վանը։ Վան, բարև, բարով ես ծնվել։ Հա, ոնց ենք անում, BMW թե Եաշիկ, ախպեր։ Ավերակներ։ Վան, չվախենաս։ Հա, ոնց չգիտես։ Փախն եմ։ Այս գիտեմ քո մոտ փող կա, բա ոնց ենք անելու։ Մի վախեց։ Վար, վար, հա։ Օպա։ Հա, լավ է։ Սա էլ մեր Եղեգնաձորի ամանորը։ Եգիպտական հանգստից հետո առաջին անգամ առաջին պատվերն ենք տանում։ Ո՞վ է մեզ միանում, ովքեր են միանում, ծափերը, մեր Ստեփան ընկերոջ պատվին։ Եկել ենք այստեղ մի շատ կարևոր առիթով։ Տան ուշադիր եթե չնայեն, գողանանք մեր երկու։ Ջեր Մարգարիտ եւ Դավիթ, դուք ունեք հատուկ անակնկալ եվրոպական պատվերով եւ Բարձր, բարձր։ Եկել ենք շնորհավորենք սիրված մարդկանց կնունք։ Դավիթ, գիտես, չէ, այսօր քո հոգևոր ծնունդն է։ Քաջո մեծ ախպերը եւ Աննա քույրիկը որոշել են Սուրբ Մկրտության տան իրենց երեխաներին, Ջեմային, Գոհարիկին եւ Դավիթին։ Մենք էլ այս ձևավորման միջով անցնում ենք, սենց կարենք հիշենք էլի, որ իմանանք, տենց ա էլի 26 թվին դիմավ։ Եվ այդ առիթով նրանց բարեկամները, ովքեր գտնվում են Եվրոպայում, չեն կարողացել ներկա գտնվել, այդ իսկ պատճառով եկել ենք ես ու Վարդանը։ Ընկերներ, Արմեն աղբոր ծննդյան օրը։ Հենց նոր, հենց այս պահին դարձած չափահաս Անուշ աղբեր իր հայրիկի Վիլեն մեծ աղբոր կողմից, ով այս պահին հարգելի պատճառով տանը չի։ Դե ինչ երազանք պահից կատարվելու է իմացի։ Արմեն աղբերը արդեն դառնում է հայոց բանակի զինվոր։ Բարեկամներ, մենք, այսինքն ես, եգիպտական հանգստից հետո առաջին անգամ առաջին պատվերն ենք տանում, դադարից հետո։ Գեղեցկագույն Արմավիր քաղաքն է կադրերում, զարդարված ամանորի շեմին, պատրաստ, ուրախ տրամադրությամբ պատրաստվում է Նոր տարին դիմավորի ու շատ գեղեցիկ պահեր ունենա Նոր տարում 2026 թվականին։ Իսկ մենք միշտ կլինի Նոր տարի, եկել ենք այստեղ մի շատ կարևոր առիթով, եվրոպական պատվերով եւ եկել ենք շնորհավորենք սիրված մարդկանց կնունք։ Այսօր մեր Քաջո մեծ աղբերը եւ Աննա քույրիկը որոշել են Սուրբ Մկրտության տան իրենց երեխաներին, Ջեմային, Գոհարիկին եւ Դավիթին։ Եւ այդ առիթով նրանց բարեկամները, ովքեր գտնվում են Եվրոպայում, նրանց սանիկներն են, էլի։ Այսինքն մեր Քաջո եղբայրը եւ Աննա քույրիկը քավոր ու քավոր կին են իրենց սանիկների, ովքեր գտնվում են Եվրոպայում եւ հարգելի պատճառով թեկուզ մեծ ցանկություն ունեին ներկա գտնվելու, չեն կարողացել ներկա գտնվել, այդ իսկ պատճառով եկել ենք ես ու Վարդանը, մեր հետևից էլ մի մեքենա հո դալնի բլիժնի չի անում, խանգարում է, չի թողում համ խոսամ, համ մեքենա վարեմ նորմալ։ Այս անակնկալը նրանց սանիկների կողմից է, Արթուրի եւ Արմինեի ընտանիքի եւ նրանց երեխաների, Արամի, Հայկի, Գագոյի եւ Հարությունի կողմից։ Գնում ենք գեղեցիկ անակնկալ անենք, այո, լավ սանիկներ են, օրինակելի, 4 երեխա ունեն, Աստված պահի բոլոր բալիկներին, իսկ այսօր հենց աստվածային օր է, հոգևոր ծննդյան օր է։ Ծնվել են մեր Ջեման, Գոհարիկը եւ Դավիթը։ Այդ առիթով նրանք ունեն շնորհավորանք Եվրոպայից, իսկ մենք գնում ենք Արմավիր քաղաքով։ Արմավիր քաղաքը այն քաղաքներից է, ընկերներ, որ առանց Նոր տարի էլ շատ գեղեցիկ են ամեն ինչը անում, շատ գեղեցիկ հարդարված, գեղեցիկ քաղաք է։ Տեսեք ինչ սիրուն է։ Հիմա այստեղ օրինակ ամանորյա ոչինչ չկա, այս լուսավորությունը տարին 12 ամիս ունեն, այ հենց դրանով են հոկտեմբերյանցիները մտել իմ սիրտը, որ իրանց համար պետք չի որ Նոր տարի գա, որ գեղեցկացնեն, շուք հաղորդեն քաղաքին, իրենց քաղաքը միշտ շուքով է եւ գեղեցիկ։ Հիմա Paradise ռեստորանում հավաքվել են բամբակաշատի գեղեցիկ հայորդիները, հայոց ազգը եւ նշում է մեր երեք հրաշքների հոգեվոր ծննդյան օրը, պահը։ Իսկ մենք գնում ենք խառնվենք այդ հրաշքին։ Ես ու Վարդանը, Վարդան շորը շնորհավոր։ Վարդանը նոր վերխ է ձեռք բերել, կուրտկա, պուխավիկ, բուրտկա է ձեռք բերել, ինչի առիթով եկեք շնորհավորենք բոլորս, այո, Իսկ ես ոչինչ էլ նոր ձեռք չեմ բերել, այնպես որ դիմանանք ընկերներ, դիմանանք մինչև տեսնենք երբ ձեռք կբերենք։ Մեր առաջին ձեռքբերումը նոր տարուց հետո նախատեսվում է Porsche Cayenne-ի վերադարձը, էլի բան կար, բայց էլի բաներ կար, որ պետքա ձեռք բերեինք, այնպես որ ձեռքբերումների տարի է լինելու ընկերներ, բոլորիս համար։ Աստված օրհնի բոլորիս, բոլորիս գործերը, թող հզորանանք, չէ որ մեր ազգը, հայի գենը, դա մեծ քաղաքակրթություն է երկիր մոլորակի վրա։ Մենք մեր ձևով, տեսակով դեռ հին դարերից եղել ու մնում ենք տարբերվող քաղաքակրթության հիմք, ծանր կշիռ, որի դեմ միշտ պայքարել են, պայքարում են ու կպայքարեն։ Պայքարողները երբեմն բացահայտ թշնամիներ են, երբեմն բարեկամի դեմքով, բայց մեր ազգի խելքը ոչ մեկ չունի։ Մենք ամեն դեպքում գտնում ենք չարաճճիին, ուղարկված ոչ աստվածային ակունքներից եւ ոչնչացնում ենք նրան ու նրա գաղափարները։ Այնպես որ լավ մնացեք, ուժեղ մնացեք, մենք միայն լավ բաներ ենք տեսնելու 26 թվականին։ Էսի համ էլ էլա բան էլի։ 26 թվականի ուղերձ կարելի է այս պահը կտրել ախպերս, այն որ 12-ից անցնի սլաքը, էսի դնենք, լսենք, մեզ լավ զգանք, հզորանանք, ուժեղանանք ու ով էլ չի գիտակցում մեր ազգի հզորությունը, մեր գերդաստանը, մեր քաղաքակրթությունը, պատկերացնում ես, ամբողջ աշխարհով սփռված են հայեր ու հայերը որտեղ էլ որ կան, մեծ կշիռ ունեցող մարդիկ են։ Աշխարհում ինչ որտեղ թելադրող մարդիկ են։ Այս փոքրիկ հողակտորը չի միայն մեր տիրապետության տակ, ամբողջ աշխարհն ենք մենք կառավարում, դրա համար էլ ամբողջ աշխարհին դա դուր չի գալիս, ուզում են ամեն ձև խաթարել մեր հանգիստը։ Մի փոքրիկ հողակտոր ունենք, որ պահում ենք ու այստեղ մեր տունն է, էդ էլ են ուզում մեզնից վերցնեն, բայց գլուխները պատով են տվել մեր Տերը, Աստվածը, եւ նա հաստատ թույլ չի տա, կհայտնվի նրա ուժը ու կխափանի չարի բոլոր պլանները։ Այնպես որ զինվեք լավ տրամադրությամբ, հզորացեք, որովհետեւ մեզ հաղթողը չի ծնվել ու չի էլ ծնվի, ծնվելուց էլ հաստատ աբորտ կանեն։ Կգցեն բանը, այն տեղը, դեղը կլցեն վրեն, գցեն, դե ինչ կանի ախպեր, աջը վառում է։ Վառեգը, ապ։ Չէ, ինչը, չես տեսնի։ Վառեգը, աջը վառում էր, ասում էր մտի։ Աջը սլաքի ծերն էր ուղղակի աշխատում, դրա համար չտեսար։ Իսկ հիմա մենք ընկերներ ընկանք խոսակցությունով, եկանք հասանք Paradise ռեստորան։ Ես հիմա նոր ուժերով եմ եկել, բարեկամներ։ Եգիպտական հնամենի ուժերը եկան ու ինձ ասեցին, բարեկամ, գիտես որ մենք հին դարերից դեռ իրար հետ բարեկամություն ենք արել հայերով ու եգիպտացիներով, այնպես որ դու մեզ ուրիշ տղա չես, արի քեզ մի քիչ ուժ տանք։ Սովորական ջուրը ինձ ուժ է տալիս։ Եվ այդ ուժը ինձ հասավ միայն իմ բարեկամի շնորհիվ, ով որոշեց ինձ պարգևի այդ հանգիստը։ Այնպես որ եւս մեկ անգամ շնորհակալություն, գիտես չէ, մի 5 անգամ ասեմ շնորհակալություն, ասես մի հատ էլ ես ասե ախպերս, բան կանեմ։ Վրեդ գործ կտամ, կբռնենք փակ, դու չասես շնորհակալություն։ Քեզ հասնում է, արել եմ, ասի ապրիս ախպերս, շնորհակալ եմ շատ։ Զգացված եմ։ Էլի ասի շնորհակալ եմ, բա թե ախպեր, հեսա նատուրի քո համար վատ բան կանեմ, ասի լավ էլ չեմ ասի։ Ու էլ չասի ախպերս, բայց հիմա ասում եմ։ Այնպես որ ներողամիտ գտնվեք, երբ որ ձեր լավ արարած գործի համար մի 10 անգամ հնարավոր է մարդը շնորհակալություն հայտնի։ Սպասում ենք Գոհարիկին։ Մկրտյալներից մեկը կարծես որոշել է մեզ սպասեցնի, իսկ մենք էլ կսպասենք այս գեղեցիկ միմոսների մոտ։ Վարդան, ուշադիր եթե չնայենք, գողանանք մի երկու հատ։ Տանենք նվեր տանք, Յանիկ, տես նվեր տվող տղա ենք մենք։ Եկան, ախպեր։ Փափուկ, բամբակ ծափեր տվեք, ծափերը, սա ինձ իրավունք է տալիս, որ տորտը բերեմ ու տամ մեր Ջեմա-քույրիկին, բարով եք ծնվել հոգևոր աշխարհում, Դավիթ, գիտես չէ, այսօր քո հոգևոր ծնունդն է։ Կատարվելու են ձեր բոլոր երազանքները, կգան նրանք, կհավաքվեք իրար հետ անուշ կանեք։ Իսկ հիմա բաց բարեկամ։ Իմ ողջ կյանքում սիրելի Ջեմա, Գոհարիկ և Դավիթ։ Ծափեր տվեք։ Լավ կգրկես։ Ապրի Դավիթ, ապրի։ Կանես։ Ծափեր ենք տալիս, ընկերներ։ Լավ, մի հատ հուշում։ Անակնկալ արողների համար դուք մարդ չեք։ Սրբություն եք։ Հետևաբար դուք քավորն եք նրանց, ձեր սանիկների կողմից է։ Աստված ձեզ լինի։ Շնորհակալություն Ստեփան ընկերոջը մեզ միանալու, անակնկալ կազմակերպելու համար։ Կրկին անգամ շնորհակալ ենք Նայիրի Մանոկյանը։ բարեկամներ, ահա, եւս մեկ գեղեցիկ պահ, եւս մեկ հարազատություն, հարազատության ուշադրություն հասավ իր նպատակակետին եւ 10-ից 10 խփեց նպատակակետին, հուզմունքը հասավ տեղ, ուշադրություն նույնպես։ Իսկ մենք հիմա կգնանք գեղեցիկ ձևերով մեր շատ սիրելի Եղեգնաձոր, ուր էլ գնամ, ուր էլ շրջեմ, աշխարհի տակ թե մի հանգիստ տեղ կա, էդ իմ Եղեգնաձորն է։ Այսօր էլ ընդ տոնածառի լույսերն են վառել, բայց մենք այնտեղ չենք, որ նկարենք ձեզ ցույց տանք, թե ինչքան սիրուն է մեր Եղեգնաձորի տոնածառի լույսերը։ Գնանք, Վարդան։ Նոր էներգետիկայով մենք շարժվում ենք առաջ, նոր անակնկալների սպասեք, նոր մտահղացումների, իսկ մենք պատրաստ ենք այն ձեզ մատուցել լավագույնս։ Բարեկամներս, հարգանքներս, մենք Հոկտեմբերյանից, Պարադայսից եկանք հասանք Ավան Առինջ։ Տեսեք, ինչ գեղեցիկ է գիշերային առինջը ու պլյուս ցուրտ է։ Շատ ցուրտ է, բայց ցուրտը երբեք էլ չի դարձել պատճառ, որ մենք, բարեկամներ, ծնգծնգում է Վարդանի ժամացույցը, հուշելով մեզ, որ ժամը 12:00 է։ Մեր Արմեն Անուշ աղբոր ծննդյան օրը սկսեց, 18-ամյակն է այսօր նրա, հայրիկը շոկոլադ քաղցրություն է տալիս, նվերը վաղը ինքը կբերի կտա, բայց որոշել է, որ իր որդին դարձավ չափահաս, պետք է անպայման ինչ-որ ձև դա ուշադրություն դարձվի, անակնկալ արվի։ Դրա համար մենք եկել ենք այստեղ ու թեթև ինչ ես մրսում եմ Վարդանի վերջին չի, որովհետև ուղտի կաշիով կուրտկա է առել։ Շատ սիրուն, ճոխ համադրություն, հարուստի գույն էլի, սենց սերի։ Բայց հարուստի գույնն է սերի։ Կանաչ։ Կանաչն է հարուստի գույն։ Բարև ձեզ։ Ո՞նց եք։ Աշկերդ լույսն իմ ձեր աղբոր ծնունդն է, բա ուր է աղբերը։ Ասեմ նաև, որ Արմեն աղբերը արդեն դառնում է հայոց բանակի զինվոր, հենց այս պահից սկսած 12-ից հետո նա արդեն ավելի մոտիկ է զգալու հավսար զգաստի ուժը։ Քույրիկն է եկել մեզ դիմավորել, որ գնանք ապերին ուրախացնենք։ Ինչ անում, նստած է իր համար։ Ստեյ, այս մտնենք կտենա։ Ուր է մեր Արմենը աղբերը։ Ծննդը շնորհավոր, Արմեն։ Ո՞վ է ծննդը շնորհավորում։ Ծափեր տվեք դե, հո քնած մարդ չունենք։ Շնորհավոր քո ծննդյան օրը, աղբերս, դու հենց նոր, հենց այս պահին դարձար չափահաս Անուշ աղբեր։ Հետևաբար դա նշանակում է, որ կյանքը սկսում է արդեն, տես, մի քիչ դաժան գտնվել քո հանդեպ։ Վերցրել է տանի բանակ։ Քեզ լիքը լիքը առողջություն, սեր, հարգանք։ Ո՞վ ա ուզում Արմենին գրկի մինչև մոմերը փչի։ Համբույրիցը ջերմանամ, անուշ անուշ գրկեմ բալիս խենթամ։ Ծնունդ անում։ Մեր Անուշ աղբերն էլ 18 տարեկան։ Դե ինչ երազանք պահից կատարվել է իմացի։ Մնա հզոր, մնա կանգուն ու անվախ, հայ զինվոր ես մայրը։ Բա, էս պայթյունն էլ դրան ապացույց, դες քաղցրությունը վերցրու ու ով որ ասել է գանք ծնունդը շնորհավորենք, քեզ շատ ա սիրում։ Դու իրա կյանքի կտորն ես։ Բայց ասել ա, որ չասենք ում կողմից ա։ Կարա հենց բանա, հա։ Պապան ա, պապան, քեզ շատ-շատ սիրում ա։ Դու հպարտությունն ես, հպարտ էլ ասում ա, հեսա իթալու ծառայի։ Ուժեղ լինես, աղբերս։ Աշկետ լույս, առողջ լինես, բոլորիդ աշկետ լույս, Անուշ աղբերը Արմեն եք ունեցել։ Հարգանքներս։ Ոտս խերով։ Դե մենք գնանք, չխանգարենք, քշերը հազարին եկել ենք, որ չենք մնալու։ Ձեզ լավ որ։ Ես կգնանք, կգնանք, ամեն ինչ նորմալ է։ Լավ, արի աղբեր, հպարտություն է ինձ համար, ապագա զինվորն է մեզ ճանապարհում։ Մենք էլ ճանապարհվենք, ինչ վատավոր։ Էսի մի հասցեի տակ երեք տուն, հա, տենց։ Մի հասցեի տակ երեք տուն, հա, որտեվ ստե երեք բաներ էլի տա բաց զանգի տարբերակ։ Վարդան, ինչ է, դամաֆոն չես տեսել։ Սա դարվազաֆոն է, ընկեր։ Հաջողություն Արմեն ջան։ Առողջ լինես, ուժեղ աղբերս։ Հպարտ ենք քեզանով, բարեկամ։ Լավ մնա։ Վարդան ցիցը, չխփես ցցին, բարեկամ։ Հավես չունենք։ Տես, այստեղ զութապատման աշխատանքներ են տարել։ Շատ լավ է ստացվել։ Չեն ափսոսացել սլոյը, նայի, լավ գործ են արել։ Սա ասֆալտի կյանքը կխնայի ահագին ժամանակ։ Իսկ մենք, ընկերներ, գնանք ուղիղ մեր շատ սիրելի Եղեգնաձոր։ Ես անցած հաղորդման ժամանակ էլ ասեցի Եղեգնաձոր, որովհետև չգիտեի, որ Վիլեն մեծ աղբերը զանգելու է, ասի իմ տղայի 18-ամյակն է, խնդրում եմ գնաք ուրախացնեք։ Օրինակ ես չգիտեի, դրա համար կեսից իմացանք, Այս անգամ բայց հաստատ գնում ենք Եղեգնաձոր, որովհետև ուրիշ տարբերակ չունենք էլ։ Արա, արա Վանի ծնունդն էլ է իմ արև, ջոգիր։ Փաստորեն Արմեն աղբերը, իմ տաղան Արմեն աղբոր ծնված օրն է ծնվել։ Վայ քո արը, ոնց էի մոռացել։ Պատկերացնում ես, քանի տարեկան է լավ, 7 թե 8։ 8, 7, 7 տարեկան։ Իմ Վանն էլ դարձավ 7 տարեկան։ Վան, ծնունդդ շնորհավոր։ Կմեծանաս, կտենաս, պապամ ծնունդդ շնորհավորել է, կապ չունի որ տունը չի ելե։ Ինչ անենք, աղբեր։ Իմ գործն էլ էդ ա ելե, տունը չեմ ելե, չնեղանաս ինձանից։ Գալիս եմ տուն, լավ, կգամ քնած տեղ մտ կպաչեմ։ Էլանք, էտանք Վանի ծնունդը շնորհավորենք։ Այսօր դեկտեմբերի 23-ն է, Վանի ծննդյան օրը։ Այսօր ծնվել է Վանը։ Վան, բարև, բարով ես ծնվել։ Բոլորը քեզ շատ են սիրում։ Պապան առանձնահատուկ, հեսա իրար հետ էտում ենք, Վարդանին էլ վերցնենք ու գնանք ուր։ Ջերմուկ։ Ջերմուկը դու սիրում ես։ Ահա։ Ինչ ես հենց ջերմուկ ընտրել քո հանգստանալու համար։ Հա? Ինչ ես ուզում ես կոնկրետ։ Մանեն էլ է գնացել։ Ա, մանեն որ գնացել է, ուզում ես դու էլ գնաս։ Դե ինչ, գնանք Վարդանի հետևից, հա? Հա։ Բա մինչև ջերմուկ էտա լքո ավտոն առնենք, թե հետան գանք նոր առնենք։ Հա։ Հիմա առնենք, հետո։ Դե հիմա կառնենք, վсё, գնացինք դե։ Էլա, Վան, մեզ միանում է նաև Արտյոմը, в общем 4 տղեկով աղբեր, ելնում ենք ջերմուկ, քո ծնունդը անելու։ Ինչ ես ուզում ընդ ուտես որ։ Ինչ զակաս տանք աղբեր։ Տաշի պիցցա։ Տաշիր պիցցա ես ուզում ընդ։ Ջերմուկում չկա տաշիր պիցցա, բայց բան կանենք, պիցցա կասենք կսարքեն աղբեր էլի համով պիցցա։ Պիցցա ես ուզում, в общем, հա։ Մենակ երջիկով։ Մենակ երջիկով, վсё։ Դե էտանք Ծոմին էլ վերցնենք, որ էտանք իրար հետ, հա։ Ա, ասանք Արտյոմին։ Հեսա Արտյոմը։ Արտյոմ! Նստի աղբեր։ Մի անգամ շարժվենք։ Հա դե, ասում քաշել դե էտանք, այ Վա սրտով տա որ Արտյոմն էլ է գալի հետներս։ Հա։ Դու Արտյոմը սիրում ես։ Հա, կարոտ։ Ուրախ ես որ ծննդիդ գալիս է։ Հա։ Հենա եկավ է։ Արտյոմ, էդ մենք Վանի ծնունդ անենք տղեկով աղբեր։ Բա ոնց, ուր է։ Հենա։ Վան։ Արի մտ պաչ կանեմ։ Քո ծնունդն է այսօր։ Հա։ Շնորհավոր։ Ոնց ես։ Լավ Հա, ես։ շնորհավորիկ աղբեր իրար։ Հա։ Դե էտանք Վարդանն էլ վերցնենք, ելնում ենք ջերմուկ աղբեր, բայց մինչև էդ պետք է էտանք Վանի ուզած ավտոն իրան առնենք, ինքը բան ա ուզում, Porsche ա ուզում կամ գելիկ։ Մսի Արմանի։ Դե հիմա բարեկամներ մենք Եղեգնաձորի զարդարանքը ձեզ ցույց կտանք։ Արա, ռուսը սարևը ոնց որ խանգարում է։ Եղեգնաձորի ամանորը։ Ուղղակի ցերեկով լավ չի երևում, այսօր օրվա վերջ որ հետ գանք մոտ կլինի ցույց կտամ, ինչ սիրուն է զարդարել։ Բայց ամեն դեպքում սիրուն է, մեր Եղեգնաձորն է, այս մեր Վանն է, Վանի ծնունդն է, այս Վանի ծննդի առաջի օրը, այս ամանորի լույսերը վառեցին, Վանը ծնվավ, էլի։ Քո ծնունդը սկսավ, պատկերացնում ես։ Ուժեղ է, չէ՞։ Այս էլ տոնածառն է, տոնական տրամադրություն, հիանալի իրավիճակ։ Այստեղ արդեն բան կերևա, որովհետև արևը չի խանգարում մեզ էլ։ Տեսեք ինչ գեղեցիկ է ամեն ինչ։ Վերևից կաթիլներն են կախվել։ Վա սիրուն, դա դուր գալիս է։ Աղալիք առնենք, է, պետք է տանք բանը, բռաբուսը առնենք, ախպեր։ Հիմա Վարդանին վերցնենք այստեղից, ուր է Վարդանը։ Էս է մեր Արման ախպոր խանութն է, շատ հարմար խանութ, դեռ վաղուց այս խանութը ամենահարմարներից էր, էս է Վարդանը։ Ախպեր բանը, երեկ արջ ենք խփել Երևանի կենտրոնում, այդ արջի մորթին է հագել։ Արջի մորթիով Վարդանը իր թազա ստիլնի բանով։ Դու անջատում ես։ Բարևի մա։ Երևույթ խոսամ, էլի։ Խոսիր։ Հա։ Խոսում է, տաքսիստի հետ է խոսում, որ կան Արմանի խանութից ապրանքը տանեն տուն, չէ որ ամանորը եւ ամենահարմար գները Արման մեծ ախպոր խանութում են։ Ով չգիտեր, իմացեք, եկեք առևտուր արեք։ Այն դիս որ շատ ես առևտուր անում, հարստանում ես, որովհետեւ շատ էժան է, այսինքն դու քիչ գումարով շատ ապրանք ես առնում։ Որակով, որակը չի տուժում դրանից։ Ախպեր։ Դե ուժեղ ջիպ է, էլի։ Ամենագնաց։ Էն է խանութն է, որ դիս որ պետք է քեզ բան առնենք, բան։ Այնա, ընդ դու մենք ավտո առնելու, էսի գագն ախպեր։ Մենք ձախ ենք եթում գագ։ Գագը մի անգամից բաց։ Հա, դու ես խանութ շատ ես եկել, չէ՞։ Իջանք սաղավ եթանք Վանի ավտո առնենք ախպեր, հա։ Հա, բա, եթ մենք սաղավ Վանին ավտո առնենք։ Բարև ձեզ։ Ո՞նց եք։ Ո՞նց եք, լավ եք։ Ո՞ւր են գելիկները։ Վան արի, էսի կուզես ախպեր, նա ինչ ուժեղ է։ Էսի լավն է։ Որը։ Էդ ես ուզում։ Էս է սրտովդ։ Հա? Էս ես ուզում։ Բա էս չես ուզում։ Էսի գողական է, շատ գիտեմ։ Տեսլա չես ուզում, ախպեր, Տեսլա էլ կա հեսա։ Որ BMW։ Ո՞ւր է, BMW ես ուզում։ Հա։ Հենց սրանից ես ուզում։ Դա բացվում է։ Հա, դրա ամեն ինչն է բացվում, կապոտն էլ է բացվում։ Խաբում ես երեխուն։ Չէ, ճիշտն եմ ասում։ Ճշտով։ Տես Mercedes էլ կա, Maybach էլ կա, ախպեր։ Որը։ Գելիկ էր ուզում, հիմա եկել է BMW է ուզում։ 07 էլ կա, ախպեր, նայ։ Չես ուզում։ Բա այս යաշիկը կա, ուզես։ යաշիկը։ Բանը, բանդաժիկը բացվում է։ Հա, բագաժնիկը բացվում է, հա։ Սրտովը տա։ Հազար բարի։ Լավ, դու լավ ես, հա, նկարում եմ։ Բայց դու չես երևում մեջը, մի քիչ ես երևում։ Բացրը։ Էս ավելի լավ է, չէ՞, ախպեր։ Իսկականի պես էլ բացում է, նայ։ Հա, ոնց ենք անում։ BMW թե යաշիկ, ախպեր։ BMW։ BMW ես վերցում, всё։ BMW-ի սիրահարները քեզ կսիրան սրանից հետո, ախպեր։ Вообще էսի չես ուզում, էս යաշիկը։ Հա? Նայ, էսի չես ուզում։ Ուզել եմ։ Էդ էլ ես ուզում։ Երկու հատ վերցենք։ Սա բանդաժիկը բացվում է։ Հա, բան չի անում, սա բացվում է։ Բագաժնիկի մեջ որում դնում։ Հա։ Ախպեր, հա, երկուսն է կարանք վերցենք, եթե ուզում ես։ Հա? Երկուսը վերցենք, թե යաշիկ, թե էս։ Երկուսը։ Տեսլա չես սիրում։ Պալիսկեցի է։ Պալիսկեցի է, հա։ Պալիսկեցի չեմ սիրում։ Հա? Տակն էլ ավելի մեծ պալիսկեցի է։ Հա, ինչ անենք, ախպեր։ Հերիք է այդքանը, գոհ ես։ Դե հելանք, всё, արի հելանք։ Հա, նորմալ վերցե։ Լուրջ բաների վերցե։ Ար 12 ստացի։ Ապել մի դիր ստե, 6-6։ Հա։ Իմ նիվիրն է։ Իմ սեփականն է։ Ծնունդն է այսօր։ Հա։ Всё։ Գնացինք փողերը ծախսելու, ախպեր, այսօր պիտի լիքը փող ծախսենք քո համար։ Գնաց, հա? BMW-ն Վարդանի դուր է եկել է, Վարդան վերցել է իր մոտ։ Արի։ Գնացինք։ Ոչինչ որ դու Բրաբուս ես առել, BMW ես առել, բայց բանը ինչ ա, Nissan-ով ես ֆռում։ Բարև ձեզ։ Սրտովը տալ լրիվ, հա? Հələ երկուսն էլ ցույց տում է տենակ։ Ո՞նց։ Արա, խոդ ընկավ, ախպեր։ Դե всё, հելանք ջերմուկ։ Վայոց ձորի ճանապարհներով հիմա մենք 4 հոգով ընկերությունով եթում ենք ջերմուկ Վանի ծնունդը նշելու։ Վան, տրամդ ոնց ա, լավ ա։ Հա։ Ավտոները դուրդ եկավ։ Հա։ Գոհ ես։ Լավ ա անցնում ծնունդդ։ Դե հիմա գնում ենք, հələ գնանք, տենանք ուր ենք գնում։ Ա, բարեկամներ, Մալիշկա գյուղի կողքով ենք անցնում, ձախից Մալիշկա գյուղն է, դիմացից ճանապարհը, որը մեզ տանում է Ջերմուկ, սա միջպետական ճանապարհն է դեպի Սյունաց աշխարհ գնացող, այս մասին իմացեք ամեն դեպքում։ Իսկ մենք շարունակենք մեր գեղեցիկ ճանապարհը։ Արևի տուն հանգստյան տներն են, տեսեք, գեղեցիկ, հեռվից նայում են մեզ, այնպես որ եթե ճանապարհի այս հատվածում, երբ որ Վայքից դուրս եք գալիս, ուզենաք ինչ-որ հանգիստ տեղ, որ գաք ձեր գիշերակացը վայելեք, ահա տեսեք, հրաշալի տեղ կա այստեղ, հրաշալի է ուղղակի, շատ հանգիստ տեղ, ճանապարհին մոտիկ, լավ տեսարանով, մի խոսքով իմացեք այդ մասին։ Այս էլ ճանապարհն է մեր գեղեցիկ, շունիկ են խփել, աղվես էլ արա, աղվես էին ասֆալտով արել։ Ա, չկա էլ, բան, այն ինքը էլ չի ապրում, մեր հետ չի։ Գրուզավիկը դեմ ա եղել։ Գեղեցիկ տեսարաններն են, ընկերներ, հաշված րոպեներ հետո կհասնենք Ջերմուկի խաչմերուկ, որտեղից արդեն կուղևորվենք Ջերմուկ։ Այսօրվա մեր պլանների մեջ է, եթե աշխատեն լոտկաները, լաստանավերը, ապա պետք է լաստանավ նստենք, որովհետև բանը հենց հատուկ դրա համար ա ուզում գնա։ Եթե չաշխատեցին, մինիմում ունենք հետևյալ գրաֆիկան, գնալու ենք պիցցա ուտելու, որովհետև բանը տաշիր պիցցա ա ուզել։ Եթե լաստանավ չլինի, վստահ եմ ձմեռային ուրիշ գեղեցիկ զբաղմունք կլինի, որտեղ Վանը իրեն լավ կզգա։ Մենք էլ կօգնենք այդ հարցում, չէ՞։ Կօգնենք ախպեր։ Օգնենք ախպեր։ Գնում ենք բարեկամներ, հիմա այստեղ հրաշալի միջավայր է։ Ով չի եկել Ջերմուկ կամ ուզում է գա, ելեք ու եկեք, շատ լավ տեղ է Ջերմուկը։ Ջերմուկը հիանալի հանգստի տեղ է, որտեղ կարող ես շատ գեղեցիկ օրեր ունենալ ու լիցքաթափող օրեր, լիցքավորող օրեր։ Այո, կլիցքաթափի ձեր բացասական էներգետիկան եւ կլիցքավորի դրականով, որպեսզի գնաք նորից շարունակեք ձեր գեղեցիկ կյանքը ապրել։ Խաղաղություն բոլորիդ, Աստծո օրհնությամբ լինենք, իսկ մենք գնում ենք Ջերմուկ։ Բարեկամներ, տեսեք ինչ գեղեցիկ է Ջերմուկ տանող ճանապարհը։ Այս սիմֆոնիկ ժայռերը ամենուր են այստեղ։ Եթե գնանք ներքևով, ներքևով հին Ջերմուկ տանող ճանապարհն է, այնտեղից ավելի շատ սիմֆոնիաներ կտեսնեք։ Եթե ունեք ամենագնաց եւ ամենագնացով եք գալիս Ջերմուկ, հաշվի առեք այս ասածս փաստը եւ եկեք հին ճանապարհով, որպեսզի տեսնեք էլ ավելի գեղեցիկ տեսարաններ, իսկ ով չի կարող կամ չի ուզում, ես ձեզ ավելի լավ բան կառաջարկեմ։ Մենք ունենք տեսանյութ Ջերմուկի կորուսյալ ճանապարհը վերնագրով, մեր տեսանյութերում կարող եք տեսնել այդ տեսանյութը, թե ինչ գեղեցիկ ու հրաշալի է այնտեղ, ուղղակի հեքիաթային, այնպես որ ով ունի ժամանակ, թող գրի ու տեսնի, թե ինչ գեղեցիկ է ճանապարհը այն կողմից Ջերմուկ գնացող։ Դա հին ճանապարհն է եղել, իսկ հիմա արդեն նորն են կառուցել ու դրա համար էլ հնով ոչ մեկ չի գնում գալիս, մենակ տեղացիները, որ մեկ-մեկ գնում գալիս են։ Իսկ մենք արդեն միշտ սրանով ենք գնում այս ճանապարհով։ Լավն այն է, որ մենք ունենք տեսանյութ այնտեղից, այնպես որ մտեք ու նայեք, մի խոսքով։ Շատ չխոսեմ, շատ չհամոզեմ ձեզ, էլի։ Հրաշալի է, աջից ձախից արտերն են մշակվող բերի հողերով։ Մինչ պատերազմական իրավիճակը այս ճանապարհը մեկ ուրիշ ծանրաբեռնվածության էր, իսկ հիմա լրիվ ուրիշ։ Այնպես որ ընկերներ, մեզանից շատ բան է կախված, եկեք, շատ եկեք Ջերմուկ, եկեք հանգստացեք հենց առաջվա նման, որովհետև ոչինչ էլ չի փոխվել իրականում։ Հանգստի համար տարածքները ինչպես կային, այդպես էլ մնացել են, այնպես որ համեցեք Ջերմուկ, ընկերներ, եկեք, թող Ջերմուկի կյանքը ծաղկի, բարգավաճի, որովհետև սա մեր հայոց աշխարհի, ինչու չէ նաև ամբողջ աշխարհի լավագույն հանգստյան բնօրրաններից մեկն է։ Մի անտեսեք, անպայման եկեք, մերթ ընդ մերթ եկեք, տեսեք։ Ոնց էի մոռացել, որ Վանը հետ ա տալի քշելուց։ Ջոզալ սիրում բնության մեջ այ ախպեր մարդ հետ կտա։ Ընկերներ, հեռվում Ամուրսարի հանքն է, մոտիկում Վանն է։ Մի թեթև անախորժությունից հետո հիշեցինք, որ Վանը ունի այս ձև խնդիր։ Վան, արա, ի՞նչ էր հիշացնում։ Հə? Ինչի՞ չէր հիշացնում, որ դու այդպես խնդիր ունես։ Բա պապան շատ հիշի ախպեր, որ դու ավտոյով ճամփա է տալուց հետ ես տալի։ Մի բերան ասեիր, լավ, էս թող անցնի նոր հելնենք ավտոյով։ Զգուշ էլի, հա։ Սա պարեկները կբռնեն, որ նստել ես դեմը։ Սա պոլիցեյսկի ձեր համը։ Հա, բա, պոլիցեյսկի բան է, էլի, գելիկ է։ Պոլիցիայի գելիկ է, ախպեր։ Լավ ես հիմա։ Հիմա լավ ես, նորմալ հետ տվիր։ Դες վար։ Հա, դե ընտիրավ, վсё, գնացինք Ջերմուկ։ Բարեկամներ, դեռ սովետական տարիներից Գնդեվազում եղել է ճուտիկների հավերի ֆերմա։ Դա ֆաբրիկաներ կան ու մինչ օրս գործում են իմ իմանալով։ Մի խոսքով Գնդեվազն էլ սովետական տարիներին հենց դրանով է զբաղվել։ Հիմա արդեն սկսել են քիչ-քիչ շահագործել Ամուրսարի հանքը, որը ընկերներ մի կողմից լավ է, մի հեսա գործարանաբաներն են, հավի թռչնաֆաբրիկաներն են ընկերներ, ահա տեսեք, սովետական տարիներից կան, մինչ հիմա իմ իմանալով մեջները կա որ գործում է։ Այստեղ ճանապարհը դեպի Ամուրսարի հանք, հեսա սրանք ճանապարհներն են, այսպես ճանապարհներ են սարքել, որ բարձրանան Ամուրսարի հանք։ 2020 թվականին, այս 19-ներ 20 թվականներին այստեղ ցույցեր էին գնում։ Ինչ մնաց որ ասնենք Ջերմուկ։ Բարեկամներ, տեսեք ինչ գեղեցիկ է։ Վերևում արդեն ձյուն է երևում։ Մի կողմից լավ է, որ դեռ ձյուն չի եկել Ջերմուկում, մի կողմից էլ վատ է, որովհետև Ջերմուկը հենց ձյունով է գեղեցկանում ու զարդարվում եւ իր մոտ կանչում բոլորին։ Ինչևիցե շարունակում ենք մեր ճշմարիտ ճանապարհը։ Վանի հետ, Վան, ո՞նց ես։ Լավ, ապրես, որ լավ ես, այդպես լավ ես միշտ։ Ձյունը, ձյունը, ընկերներ, Ջերմուկ քաղաքում չկա ձյուն, բայց վերևները ձյուն է։ Կեչուտի ջրամբարն է կադրերում նաև սառած, սառել է նա կիսով չափ, ով կանկի քշել սիրում է։ Հագեք ձեր կանկիները ու եկեք, այն պատրաստ է, բայց այդքան է սառած չի, Վարդան։ Ստում եմ ես հիմա, ախպեր։ Չէ, չվերցնեք կանկիները ու գաք, հələ ժամանակը չի։ Տեսեք, բավականին լավ շարժ կա, ինձ դուր եկավ։ Ահագին մարդիկ Ջերմուկից վերադառնում են հանգստացած, այնս որ դեմքներին էլ նայում ես մեքենայի ղեկին, տենում ես, որ այդ մարդը հանգստացել է։ Հանգստության մեջ է, ներդաշնակության մեջ վերադառնում է իր օջախ, ետևում թողելով Ջերմուկը ժամանակավորապես, չէ որ ուր է գետը։ Հենա մեծ գետ։ Արենի գետ չի, ջրամբար է։ Ջրամբար, ջրամբարը գիտես որն է, որ գետի դեմը փակում են, ջուրը լցվում է, շատանում է, դառնում է լիքը ջուր։ Ու հետո այդ ջուրը քիչ-քիչ բացում են, տանում են այգիներն են մշակում, որ լիքը բերք ստանան։ Գիտեիր։ Կարանք գանք ճոպանուղի էլ նստենք, եթե աշխատի։ Սա այսօր Ջերմուկից բավականաչափ կօգտվենք։ Բարեկամներ, հենց այս դիմացի սարերի վրա է եկել ու տեղավորվել չար թշնամին։ Նա այնտեղ է, բայց մեր հերոսները, մեր հզորները նրանց դիմաց կանգնացրել են նրանց ու ասում են հետ գնացեք։ Հələ որ այդ բազարներն ա, տենանք երբ հետ կգնան այդ տականքները, կյանքներս կերան։ Կեչուտն է, ընկերներ, ձախից, Կեչուտ, չգիտեմ, ավան ասեմ, գյուղ ասեմ, թեկուզ ավան ավելի շատ, քաղաք չէ, ավան։ Կեչուտ ավանն է, իսկ վերևում արդեն Ջերմուկի ձախափն է երևում։ Ձախափը անցնելու ենք, բարձրանանք, գնանք աջ ափ։ Ջերմուկի Սուրբ Աստվածածին եկեղեցին է ձախից։ Աստծո օրհնությամբ լինենք բոլորս, մեր գործերին, բարի գործերին հաջողություն, չար գործերն էլ թող խափանվեն, չարը թող խափանվի մարդու հոգիներում եւ մարդկանց հոգիներում եւ մարդիկ միայն բարին շնչեն ու բարին գործեն, որպեսզի այս կյանքը էլ ավելի նմանվի դրախտի։ Տեսեք, ինչ գեղեցիկ է ամպերը, եղևնիները ու ճանապարհը։ Հրաշք իրավիճակ Ջերմուկում։ Իսկ մենք այդ ամենի մի մասն ենք դառնում բոլորս միասին։ Ես, Վանը, Արտյոմը, Վարդանը եւ Նիսանը։ Քիանա։ Քիա չէ, բանա, Ալտիմա։ Նաև պետք է նշեմ Ջերմուկի օդանավակայանի մասին, տեսեք այդ ձախից, մեզնից ձախ օդանավակայանն է Ջերմուկի, որտեղ բազում կուկուռուզնիկներ են եկել եւ նստել, մարդիկ են բերել, տարել, մարդիկ շատ արագ հասել են Ջերմուկ հանգստանալու ու հետ են գնացել։ Սա երբ նույնպես նպաստել է նրան, որ այստեղ զբոսաշրջությունը ավելի մեծ թափով զարգանա։ Իսկ այս պահին մեր օդանավակայանը մի քիչ կաղ է, չի աշխատում, կուզենայի, որ աշխատեր եւ լիքը-լիքը հարցեր միանգամից կլուծվեին։ Մուտք են գործում Ջերմուկ, ահա ձախից նոր ինչ-որ շինարարություն է գնում, լավ է, ծաղկում է Ջերմուկը, ճոպանուղին նկատեցինք, որ չի աշխատում, Ջերմուկի մայր գործարանն է, ձախից տեսեք լեգենդար գործարանը, այս գործարանի արտադրանքը ամբողջ աշխարհով մեկ հայտնի է, կա, եւ սկսեց արդեն երևալ գեղեցիկ Ջերմուկը։ Ջերմուկի կամրջի վրայով ենք անցնում։ Պարեկ չէր, բան, այն ռազմական ոստիկանությունն էր, ախպեր։ Ռազմական պարեկներն էին իրանք։ Տեսեք, ինչ գեղեցիկ է։ Եվ թերևս հասանք Ջերմուկի միակ ու անկրկնելի լուսացույցին, որը կարգավորում է շատ խիտ երթևեկությունը երբեմն։ Նշմարվում է նաև Ջերմուկի նոր տարին, գեղեցիկ է։ Կար ժամանակ, երբ որ այս փողոցները լեփլեփցուն էին հանգստացնում։ Հա, ոչինչ որ ցավացնում, արևա էլի։ Իսկ հիմա, ընկերներ, կեսից քիչ, անգամ շատ քիչ մարդիկ են գալի, ինչը այդքան էլ լավ չի։ Ուզենայի, որ շատ լինեին հանգստացողները, հանգստի կարիք ունեցողները եւ մեր Ջերմուկը ուղղակի լավ լիներ, ուժեղ լիներ։ Կար ժամանակ, որ այստեղ մեքենայի կանգնելու տեղ չկար անգամ։ Վանն էլ կերավ կյանքս իր բռաբուցով, հասարակում է ոստիկանի ձեն է հանում, Էլ տենանք նավակները մենակ թե ելնի Վանից երազանքը կատարվի։ Այսօր ծնունդն է, պիտի նավակ քշի ինքը։ Պարկինգ կանենք ու կիջնենք Վանի երազած ջերմուկը։ Եկանք հասանք ջերմուկ։ Գոհ ես։ Դե չէ, տանք ինչ ես անում։ Իճը սառած է։ Էս եթե քշենք այն կողմը պետքա քշենք։ Ստե սառել է լրիվ։ Վան, արի եթանք տենանք կարաս նավ քշես, արի։ Բադերը։ Բադերը, հա, եթանք բադերի մոտ։ Որ մարդ չկա, հա։ Չէ, այս դե գնացիք, այս ես քեզ նկարելով արի։ Ցես, հա։ Կա բադերն է ցույց տա։ Հա, կարաս, արի։ Բայց ո՞նց եմ անում։ Դե պետք է խռացնես Այդ Դե, դե, դե ոնց ես։ Այդ չէ, չէ, ախպեր, տես ես, այս հենց ես անում բադերն երևում են։ Այդ ես որ անում։ Այս կամերան է նկարում, նայ բան։ Հետո Ցույց ես տվել։ հետո սաղին ասա ինչ ես տենում էլի, բացը։ Պապան դե նայ, բատը սառած տեղն է կայն է։ Հենա նավը։ Պապա։ Տամ, հա, վերցնեմ։ Դե լավ։ Հավես չունեի նկարելու։ Հա, լավ։ Որ այս կոֆե հաուս, հա։ Կոֆե հաուս։ Կոֆե հաուս կա, այսը կոֆե ենք վերցելու, բան։ Անունն էլ ջեմ է, ջերմ, հա, ջերմ։ Բայց աշխատում է։ Նկան տենանք աշխատում է։ Արա ձուն, արա, ձունը։ Աշխատում։ Հա, գա շարմա էլ է, չէ, էս շարմա չէ, լավ, չկպավ, էս անգամ էլ չէ լավ։ Արի, արի, տենանք ինչ կա ստե։ Էն է լավ փակ։ Արի, տենանք էլի նավ քշել, բան։ Բան, էսի չենք կարա քշենք, ակումուլյատորները հանած է։ Պետք է եթանք մեր բարեկամի մոտ լոդկա քշենք։ Գալիս ես։ Ապա ես դուռը փակեմ ավտոյի։ Հաստատ։ Բան, պես լավ է անցնում ծննդի օրը։ Բա բարձր աս ջոգինգ լավ հալ։ Հա, դե արի եթանք, արի եթում ենք կայծերների մոտ։ Վարտան, դու շուստր ես, կիմանաս էս ինչ շենք ա ելե։ Որ աստիճան կա, որ ուզեն կարենք տենք բարձրանանք կլիշին։ Լքված շինություն է ինչ-որ։ Ով գիտի ինչ շինություն է, երևի թե հյուրանոց պետք է ելած էլ, էլ չէ՞ Վարտան։ Չէ, ուղղակի ուզում եմ մտնայեմ մեջը, ինչ կա չկա։ Ավերակներ։ Ավերակներ ա, տենց առանձնապես բան չկա։ Ժամանակին լավ աշխատել ա, ջան։ Ուզում ես նկարես։ Էյան, քեզ ես ուզում նկարես։ Այս ես պետք է անես։ Չէ, լավ, արի, արի, ես այս գտնեմ կնկարեմ։ Հա։ Նկարում ենք ապե, համ վիդեո, համ նենց, համ սենց։ Լավ ա, հա։ Լավ ա, հանգիստ է անցնում, ախպեր, ծննդդ լավ ա անցնում, հա։ Դե արի դե։ Ընդհանրապես, բարեկամներ, իմացեք, այս շենքը հենց ջերմուկ ես մտնում, դեմ դիմացի շենքն է լինում, լուսացույցից հենց որ անցնում ես, դեմ դիմաց այս շենքն է։ Իսկ այս շենքի ետևում կա հրաշալի հանգստի տեղ, ռեզորտ, որը միշտ պատրաստ է ձեզ դիմավորի։ Այստեղ կարող եք զբաղվել ձկնորսությամբ, ձուկ կա այս լճում, մեր ընկերների հանգստյան տեղն է, էլի։ Լոդկա էլ կա, մնում է մարդ լինի, եթե չէ լավ, զանգեմ Կարենին, ասեմ, ես ձեր լոդկան քշում եմ հենց հիմա։ Զանգեմ ու ասեմ, որ ձեր լոդկաները մեզ պետք են։ Ամեն ինչ կա լավ հանգստի համար, պրոստը էս մի լոդկայով այսքան տեղն ենք վռալու։ Որտե՞։ Հա։ Լուրջ, էլեկտրական է թե բենզինային։ Թազա բաներ են էլի բերել Կարեն, ախպեր ենք Վահեն ու Կարենը։ Այստեղ համ ձկնորսությունն են կպցրել այս ամեն ինչ։ Հա։ Արի, արի։ Մեր վերքը չի մոռացվել։ Հա։ Բարի օր, բարի օր։ Շխուր անում, ասում ան չեք մտել մեր տարածք։ Ուր է էլեկտրական, ախպեր, են դեղինն ես ասում։ Հա, հեն ախպեր, հա։ Դե հենի բանա, պեդալով իջ չէ։ Հələ նայ, ոսկե իշխանն է, էսի։ Սիրուն է, չէ, ախպեր։ Հա, արեց ստե ընտիր տեղ է հանգստանալու համար, հա, ասենք ձկնորսություն սիրացողները կարան հանգիստ գան, հեսա բանն էլ կա ստե, կարթը գցեն, բռնեն, ձուկ ուտեն, ու շատ հարմար է էլի գները։ Մեր ախպերները միշտ էլ հարմար են անում ամեն ինչը, որ մարդ իրան լավ զգա։ Ախպեր, կա ես էսի արձակեմ բերեմ էսյան, որ հեշտ նստեք։ Այս մի բան էր պահում սրան։ Բան, չվախենաս։ Հենց մենք սենց էքստրեմալ բաներ ենք անում միշտ։ Ստե այս վիճակն է, սես պետք է զգուշ անես, զգուշությամբ գաս։ Դե նստի, Վան։ Վարդան, դու նստի, ես պահեմ։ Դավայ, հերթով նստում եք։ Գնա, գնա քո լոտկայի մեջ։ Դավայ, ծոմ, դու էլ գնա։ Խի, վախենում ես։ Հարցը ո՞մ արա, նստի այ ախպեր։ Արա, այս խորը չի, հա, գոտկա տեղից է։ Հա, всё։ Կապիտան, մի գնացինք, ուր են գնում, ցույց տու ձեռով։ Պապա, այն լավ է հելը։ Այս Մենք ապօրինի մուտք ենք գործել գեղեցիկ մի հանգստյան ռեզորտ եւ ռեզորտում ենք։ Այո, ռեզորտ ենք անում։ Արա լնդե, ձուկ, ձուկ, հենա, տես, տես։ Հենա, հենա, հենա։ Ուր է։ Վան, հələ տես ինչ բաներ կա աստեն ներքևները։ Տես մի կանի արտային, էլի ախպեր։ Պրոստը թեկի նայ։ Հրաշք է ախպեր, էս ինչ սիրուն է։ Բարեկամներ, կարող եք գալ այստեղ կտրված աշխարհից ու վայելել ձեր հանգիստը։ Վադերի մոտ գնանք։ Գնում ենք վադերի մոտ։ Վանի խնդրանքով Վադեր, դու հիմա կապիտանն ես, էլի։ վադեր։ Դզում է։ Արտյոմը վախկոտ է մի քիչ, դրա համար Արտյոմ։ Արա հենա, ձկները, ձկները, նայ, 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 հենա։ Արա հենա, Վան, ինձ նայ։ Արա այն կողմ նայ, տես հենա։ Ես դեղին։ Դեղին Ջրի ձկներ, մեջ։ արա։ Ոսկի իշխանն է, էս, հա։ Ջրի մեջ երկու հատ դեղին գնում է, բան, նայ հենա։ Հեսա։ Տեսա՞ր։ Չէ, երեք, մեկն էլ տեսա, Երեք հատ է, երեքն է, հա։ Հելա, մեկն էլ հելա։ Հա, լիքն են արա։ Սաղ ձուկը ախպեր։ Անելը մտ կողմնորոշում ոնց են անում, քշում են, այս է, չէ՞։ Հա, լավ է քշում է։ Հելա, էդ մեկ դրանց մոտ։ Եթանք պատերի մոտ, Վան։ Հա, Գնում ենք։ հա, մեկ պատը։ Հեն, անդե։ Ուր է։ Արա, հեն վերջն է։ Հեն են, տես պատը։ Ընկերներ, մեզնից վերև Ջերմուկի ճեմուղին է։ Հատ է։ Ջերմուկի ճեմուղին, որտեղ կան մեր հերոսների արձանները, որոնք վաղուց քանդակված Պապա, ուզում եմ էլ ավտոմոբիլ քշել։ Ախպերս բան ա, չէ, քշելը, հեսա էլ քշում ես, ինչ վատ է։ Լավ չի։ Բայց էլ եմ ուզում, այլ ավտոմոբիլ։ Էսի, դե լավ, հեսա կետան կջոգենք։ Այն դեղին ու կարմիրը։ Վայել է ախպեր, սես նայի, քեզ լավ զգա, տեսնում ենք էդում, ինչ ենք անում։ Քո համար ենք եկել սաղս ախպեր։ Ձեռս մի թող, ձեռս պահ։ Ուր թողեմ, այ, եթե Արա, թռնես կընկնես ջուրը։ ջուրը խեղդվես է, չենք կարա է փրկենք։ Լավ բադերը։ Բադիկներ կան, հա։ Այլա։ Բադեր։ Բադեր։ Դերը։ Անում։ Նայ, անում ես, բերում ես սենց։ Դու ինչ անում ես, անում ես։ Թող ինքը ջոգի քշի։ Դե կարա, կարա, չի կարա, չի կարա։ Давай, քշի։ Давай, Պեդալի։ Ապա սենց անում, անիր, բերիր ստե, ու սենց։ Դե ան։ Կես էլ հետ ես տվեք ով էր, հա, եղող։ Իրա վրա հետ է տվել։ Կարում ես, Միայն լավ էլ տանում է։ Նորից, մի հատ էլ։ давай, նոր, այսենց։ Սենց հետ ես բրթում։ Այսենց, այսենց։ Չթողնես մի երկար։ Պապա, ուզում եմ էլի նստել։ Դե էնի բանով ախպերս, ակումուլյատորով ակումուլյատոր էլ չկա։ Լենի նկար էլի։ Սեզոնին կգանք, այս տաքանա եղանակ իրար հետ կգանք կնստես։ Կնստես դու էլ կքշես։ Ուղղակի նստես։ Եկա, Ախպերս, Վանս վարի, բայց քեզի Ոչ, ոչ Վան։ Պայ, այս մոտս մնա։ Մրցես պայ։ Ռան ես հիմա թանեմ էլի։ Կլսի։ Էն մեկը կգանք, էն կարմիրը, էն որ բանը էլեկտրականը, կգանք էն որ տաք եղանակ կլինի իրար հետ։ Կնստես դու կքշես, հա։ Հիմա դրա ակումուլյատորները հանե տարել են հեռու տեղ, ստե չի։ Առանց ակումուլյատոր էլ չես կարա քշես։ Հասկացար։ Ասա հա։ Հա։ Իսկ հիմա պիցցա ուզում ես։ Հա։ Գնացինք պիցցա ուտելու։ Ես, Վանը, Վարդանը կպել ենք։ Դավայ, վազի։ Օրա, զգուշ չընկնես, զգուշ, զգուշ, զգուշ։ Ստե սառուցա սա։ Վազում ենք, տենանք, որս ուժեղ կհասնենք, ով շուտ հասավ կաֆե, ինքը հաշիվ չի փակում։ Ով շուտ գնաց կաֆե հասավ, ինքը փող չի տալու։ Սաղ ես եմ տալու։ Արա, որ էս ինչ արագ ես վազում, Վան։ Ձախ, ձախ, ձախ ուս, աջ ուսն առաջ, ձախ ես դու մեյան վազի։ Արա, հաղթում ես մեզ, հա դու։ Ջան, արա, լավ կաֆե է։ Վան, ուժեղ կաֆե է, արի։ Հարցը եկավ, հա։ Արի, ստե տակը։ Բարև ձեզ, ոնց եք։ Բայց մենյու տուր, էլի։ Այս կակրս 6 հոգանց բարև ձեզ։ Նստի, հեսա տենակ ինչ ես դու ուտում։ Ինչ ես դու ուզում։ Արի, ստե նստի, որ տաքանաս, արի։ Տեսեք ինչ հարմար է գները։ Ուղղակի չեք գալ, էլի, որ գաք ամենից կոկտեք, հա։ Ձու ես ուզում։ Արա դու բան էիր ուզում, նոր պիցցա էիր ուզում, հələ ինչ պիցցաներ կա, հələ տես։ Այս էս բան կալբասով սա պիցցա է։ Որից ես ուզում, սրանից ես ուզում։ Վсё, մի հատ աջարական, մի հատ պիցցա։ Ես էլ ես ուզում։ Բա ում ասենք որ ուզում ենք։ Ո՞վ է, ուզում ենք։ Հա։ Կծու է, կծու կուտես։ Էսի կծու է կուտես։ Չէ։ Մի հատ, հա։ Կուտես։ Մի հատ աջարական, փոքր, իր համար է։ Մի հատ ցելի պիցցա, սրա մեջ կծու կա։ Չէ, բայց կարող գցենք։ Չէ, թո չլի, կծու չես սիրում, չէ։ Մի հատ պիցցա, էս իշխանա կուտես։ Ես չեմ։ Բուրգեր, մի հատ բուրգեր։ Երկու հատ աջարական։ Կրիս ո՞րն ես ուզում սրանցից։ Էսի 7 Up մի հատ։ Իրեք հատ էլ բան ենք ուզում, բան ենք ուզում։ Կիլիկիա։ Էսի արդեն քեզ չի հետաքրքիր իմ ջոգելով էս։ Խաշ է, խաշ սիրում ես։ Դե վсё, արդեն զակազը տվինք մենք։ Զատիկ եկել է Վանի ծնունդը շնորհավորի։ Արա, բայց ես վերջերս մտ Զատիկի վիդեո տեսա, ահագին ագրեսիվ կենդանիներ են։ Պապա, Արա, արդեն նորմալ է, բան չի անում։ Ուրեմն ծնունդը շնորհավոր լինի, լավ լինես, առողջ լինես, մեծ աղբերներն էլ լսող։ Լավ։ Հա։ Ջերմուկ ենք։ Արա, տեսարանը ավելի սիրուն է, իդոմո։ Ջոգը մեզ մեզի տարավ Եգիպտոս էլի։ Հա։ Դե, չէիր ուզում մնան դե։ Նոյ, ոնց ես։ Նոյ ես չես, հələ տվեք տելա, նույն Նոյ, հələ Նոյն հա հիմա։ Հա, նույնն է։ Նոյն է, տենա, բանի չեմ տեսել։ Ուրիշ մեծ տղա է։ Նոյ։ Բոկը տա, չէ, ապա բո ունես, բոկը թոկա, չէ։ Քոնը քարտի մեջ, հա, ընկեր։ Բան։ Քոնը քարտի մեջ, հա։ Հա, ոնց չգիտես։ Փախն է։ Այսը գիտեմ քո մոտ փող կա, բա ոնց ենք անելու։ Կարող է ասես ծնունդը սա փող մի ուզեք, չուզեմ։ Հələ որ գա կասես, հա, ասես այսօր իմ ծնունդը, կարա փող չուզեմ։ Հա? Որ գա կասես։ Չէ։ Հələ մտ ասել կարող եմ, բայց ասեմ հա։ Իսա գտե բանը։ Մի խեղդի, մի խեղդի ձեռքան։ Վան, այն ինչ է։ Վան, բա այն ով է, այն ինչ է, այն պապիկ ա քարով։ Հա։ Գիտես ով է։ Շարլ Ազնավուրը։ Ինքը համաշխարհային հայտնություն ունեցող երգիչ է։ Արի, արի, տանք։ կեթամ եղնիկների մոտ։ Մի հատ եղնիկ կա, կեթանք եղնիկի մոտ, արի դու։ Հիմա մինչև եղնիկի մոտ էթան եղնիկ նա ջրի։ Ամի, նա ջուր այն, առողջ արա։ Վան։ Լարի։ Արի, իմ հետ արի։ Վան, արի։ Արա իմ հետ արի։ Սենց արա, մի հատ սենց արա չի վառի, այս սենց արա։ Տեսա որ տաք է, հա? Ջոգի Ես վառի։ Հա? Օ, չի վառում քեզ։ Դա շատ է սառը։ Հակառակը սառը տաբլիս։ Տեսա՞ր, էսի գետի տակից է ելնում, հա։ Տեսա՞ր, բա։ Քելե քեմը կնայենք ինչքան է։ Արի, էսի հեսա ջերմաստիճան գրած է, էլի բա 45 աստիճան։ Էսի 45 աստիճան է։ Հա, հանգիստ պահի։ Էսի 30 աստիճան է։ Տեսա՞ր, լավ է։ Նա իր ափով թող ջուր վե գալի խմի։ Բայց սես վերջ խմի այսօր։ Հա, Դե խմի։ վերջ խմի։ Խմի, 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 շուտ խմի, քան։ Հա, կեսը խմարվել է դա։ Վառվելու ես։ Թող վառվի, ոչ։ Պահի, պահի, լավ պահի, մոտիկ պահի, մի վախեց։ Վառվար, հա։ Դες հա։ Դա պետք է վառել, էսի վառող է։ Նորմալ վառել, հա։ Հերիք է վառվել, գետան որ մյուսը։ Եկել է, գնացել։ Էս էլ է վառող, ախպեր, էս էլ նորմալ վառում է։ Այ, էս էս կամաց էս սա բանը չէ իստում։ Մի դավայ, սա մի կնոպկես հիշնի։ Ուժեղ սա։ Ահա։ Ահա, եկավ։ Բան, պատրաստվի նոր։ Օպա։ Խփեց լավ։ Որա լավ էլ ուժ ունես, բան։ Սպասի, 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 սպասի։ Հա մի պապա թող խփի։ Ախ, տես ինչքան 800 պապան խփեց, հա։ Արի Վանուս, էս սրանք թող ավտոն։ Բերում ես հետդ, ախոր բերես չես կարող եղնիկին ձեռ տաս, խանգարելի է։ Զգուշ էլի։ Հա, ոչ։ Չոր տեղերով քեզ։ Կնգնի, կնգնի էլի։ Պիստ տեղ, ախ, տեղերով կետա։ Հələ բարձրացրու մոտը, Ստյոպ։ Լարի, Վան։ Վան։ Արի ստեղ կանգնի։ Էս արա, եղնիկի մոտ ես, հա հիմա։ Ուզում ես պոկես, պոկիր։ Լավ է։ Սա լոր լուսերը քո համար վառին, հա։ Լավ եղնիկ է, չէ՞ բան։ Արի դե, արի չստեմ, դե լավ ան դե։ Արի, արի, կամ սենց արի քայ։ Դե քայ։ Վախենում ես։ Քայլի, քայլի, արա, բռնել եմ ձեռը, ինչ վախեցա։ Արա, Ոչ, մի քիչ է վախենում։ Արխային արի։ Արի։ Այ վախ, քո ցռան վերդու։ Գնացինք, հա։ Արի։ Արի։ Արի, տեն գործ պետք է անենք։ Ջերմուկի ձիուկներն են դաշտերում արոտանում։ Մեկ շաբաթ հետո էլ չեն կարող շատ արոտանել, որովհետև ձյուն է գալու։ Հա, սիրուն է, հələ ոնց ցույց տուն, դե կամերա Հələ փրցրա, տենա։ լավ ավտեն կառը քեզ։ Հələ բեր, էս։ Դիր ձեռս։ Գելի։ Ու գելիկ։ Գելիկի լուսերը չի վառում։ Չէ։ Բարձրացնեմ ձեռ տաս։ Ձեռ տու, արա։ Բարեկամներ, ահա սա էլ մեր Եղեգնաձորի ամանորը։ Լույսերը գեղեցիկ, 26 թվականն են պատրաստվում դիմավորել։ Որման միջով անցնում ենք, սենց նկարենք, հիշենք էլի, որ իմանանք տենց ա ելել 26 թվին դիմավորելուց։ Հեսա, այդ կողմն էլ է սիրուն ճանապարհը, այս կողմն էլ է սիրուն։ Զարդարել են գեղեցիկ, շնորհակալ ենք զարդարողներից, որ սա սիրուն բան են արել մեր համար, մեր քաղաքի համար։ Իսկ մենք գնում ենք Վանի տորթը վերցենք, գնանք տուն։ Վան, գոհ էիր այսօր Վանից, ախպեր։ Այո։ Այո։ Սրտովդ, ա։ Դե ապրես, դու լավ տղա ես։ Եկել ենք, գտանք տորթը վերցենք, արի։ Իսկ մեր Կարեն ախպոր բյուդեն, հա։ Բյուդն ա cute։ Cute հա, էլի։ Էսի Nissan բանն ա, մեր Կարենենց։ Էրիկն ա, նստած։ Բարև ձեզ։ Ո՞նց եք։ Այ մարդն չեք մինչև այդ ժամն աշտում։ Մենք աշխատում ենք ժողովուրդի։ Բայց իմ տղայի տորթը սարքել եք, օր էս ինչով, լստի։ Չէ, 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 դիրեն դե արա, ամոթ արա, ամոթ, ամոթ արա։ Չես ամոթ։ Էս, էս է քո Porsche, ախպեր։ Լավ ա։ Հա։ Սրտովդ ա Porsche։ Հե? Արա, եթե սրտովդ չի, ասա։ Դե ասա շնորհակալ եմ սարեցը։ Ասա, ասա շնորհակալ եմ բարձր։ Շնորհակալ եմ սարց։ Դե հելանք մենք։ Հազար բարի։ Ո՞նց ես։ Բա ինչ ես եկել։ Եկել ես տորտ տանես։ Չէ, եկել եմ կոֆե եմ խմում։ Հա։ Հա մենք նկարում ենք, հա, գիտես։ Նկարվում Հա, այդ մեր վիդեոյի մեջ կլինի։ Այսօր տղայիս ծնունդն է։ Հա։ Հա, բա։ Ծնունդը շնորհավոր։ Էս իրա ծնունդի վիդեոյի մեջ էլ է։ Էդ լուրջ ես։ Հա, հա, նկարում ենք, հա։ Դե բարի ժամ։ Ապրես, ապրես։ Նստեք դե, նստեք էլա։